Բարև ձեզ։ Ես անցած շաբաթ չկարողացա այս հաղորդմանը մասնակցել, ասել եմ Լեհաստանում գտնվելու պատճառով։ Մենք շարունակում ենք Նոյան Տապանի նախաձեռնած ինքնորոշում հաղորդաշարը։ Ընդհանրապես գիտեմ, որ մարդիկ այս օրերին այնքան տեսական վերլուծական ելույթների չեն սպասում, որքան գործնական առաջարկների, բայց մի անգամից պիտի նշեմ, որ ես իմ ամբողջ կյանքում ներկայացնելով տեսական նախաձեռնություններ, զուգահեռաբար զբաղված եմ եղել գործնական աշխատանքներով։ Օրինակ, երբ 1973 թվականին Ազգային Միացյալ Կուսակցության խորհուրդը, ղեկավարությունը ընդունեց որոշում, որ Հայաստանի անկախության հասնելու ամենաարդյունավետ ճանապարհը անկախության հանրաքվեն է, ես միաժամանակ կազմակերպեցի անկախության գաղափարի և անկախության հանրաքվեի գաղափարի հասունացմանը միտված գործողություններ, դրանք հետո միջազգային ծավալ ընդգրկեցին։ Ճիշտ է, դրանք ուղեկցվում էին բանդերով, բայց հենց դրանք էին հասունացնում գաղափարը, և հենց այդ աշխատանքներ, այդ քարոզչությունը, գործնական աշխատանքներն էին, որ ստիպեցին Բրեժնևի նման մեկին անդրադառնալ այն հանգամանքին, որ Արևմուտքը արդեն իրենց մեղադրում էր այն բանում, որ ինչու դուք չունեք օրենք հանրաքվեի մասին։ Մարդիկ հանրաքվե են պահանջում, որը ձեր սահմանադրության ոգով նախատեսված է, բայց դուք չունեք այդ օրենքը։ Եվ ընդառաջ գնալով Բրեժնևը մի այսպիսի քայլ արեց. սահմանադրությունը փոփոխելուց հետո նա առաջարկեց, որ 84, ուրեմն 70-ական թվականների վերջերին սահմանադրության փոփոխության գործընթացներ, և այդ փոփոխությանը զուգընթաց ընդունվեց օրենք, որ պետք է 84 թվականին, տեսնում եք, 6 տարի ժամանակ տվեց։ Դա խուսանավերու ձևերից մեկն էր։ Ինչպես այսօր է արվում, այսօր էլ մեր փսլնկոտները նույն բանն են չի անում, խոսում են սահմանադրական բարեփոխումների մասին, 3 անգամ հանձնաժողով փոխեցին, և եթե Հայաստանում կարգին իշխանության գա, իրենք կդատվեն պետական միջոցների անհարկի վատման համար, բայց այդ գործելակերպն է։ Եվ այդ գործնական աշխատանքները հանգեցրին նրան, որ ի վերջո Գարբաչովի կողմից ընդունվեց օրենք հանրաքվեի մասին, որը և իրավական տեսակետից սովետական միության փլուզման հիմքը դարձավ։ Ուրեմն ես գործնական տրամադրված եմ նաև այսօր, բայց իմ դեմ հատուկ գործողություններ են տարվում, մասնավորապես մեկ ուսացումը։ Եթե նկատելեք, և պետական, և մասնավոր լրատվամիջոցները հատուկ հանձնարարություն են ստացել, մասնավորապես հեռուստաընկերությունները։ Հայրիկյանը պիտի եթերում չերևան, նույնիսկ իր վերականգնած տոնի օրը, ասենքն մայիսի 28-ի վերականգմանը ես ԱԻՄ-ի ղեկավարության հանդերձ, մասնավորապես Ռաֆայել Համբարձումյանի նախաձեռնությամբ կոչով, ԱԻՄ-ը 88 թվականին ծածանեց հեռագույնը, այսինքն ԱԻՄ-ով է պայմանավորված մայիսի 28-ի վերածնունդը Հայաստանում, բայց նույնիսկ այդ օրը ես որևէ տեղ չեմ երևում, չեն հնչում իմ այն երգերը, որոնք 80-ական թվականներին մեր ժողովրդին խանդավառել են անկախության ոգով, նույնիսկ անկախության հանրաքվեի օրը, որ բացառապես իմ նախաձեռնությունն է, այդ օրը ես չեմ երևում։ Ուրեմն իմ գործնական առաջարկները ձեզ հասանելի կարող են լինել միայն այսպիսի Նոյան Տապանի պես ճշմարտություն որոնող գործակալությունների միջոցով։ Եվ բացի այդ ասեմ, որ վերջին օրերս, երբ խոսում էին իշխանապողության անհրաժեշտության մասին, և ճիշտ էին անում, որ խոսում էին, ես իջա ասպարեզ ասելով, որ դուք փնտրում եք 50,000 աջակից, 50,000 պետք չէ, եթե մենք համախմբենք, 500 հոգով էլ կարելի այդ հարցը լուծել, և պատկերացնում եք քաղաքական ուժերից որևէ մեկը, ես քաղաքական ուժերին էի դիմում, որ 500 հոգին էլ բավական է իշխանապողությունը իրականացնելու համար, որովհետև այնքան հիմքեր կան, որ դա բավական է մի ամբողջ ազգային ժողով լուծարելու համար, ուր մնաց, բայց չուզեցին, որովհետև նրանք էլ կամ ուղորդվում են, ինչպես միշտ է եղել, կամ եսակենտրոն վախկոտներ են, որ չեն կարողանում իրենց ազգի տվյալ ոլորտի առաջատարին գնահատել և նրա խորհուրդներով, նրա օգնությամբ, նրա այդ համագործակցելով աշխատել, կամ էլ են 10 տարի առաջվա տեղի ունեցած կրակուցից ենքան են մրսած, վախեցած, որ ասում են այմ արդ Հայրիկյանից հեռու լինենք։ Ուրեմն ես գործնական օրենք տրամադրված եմ, բայց կներեք, թողիզներ են մեր քաղաքացիները, քաղաքացիների միջոցով միայն չեմ կարողանել,
մենք ժամանակին պայքարել ենք, որ Հայաստանը լինի բազմակուսակցական երկիր, ու դա ինքնանպատակ չէր, դա ժողովրդավարության հիմքերի հիմքն է, եւ այդ բազմակուսակցականությունը պիտի կայանար նախ եւ առաջ ԱԻՄ-ի հաշվին, ԱԻՄ-ի տրոհվելու, ԱԻՄ-ի մասերի բաժանվելու հաշվին։ Հիմա երբ մենք ուզում ենք համազգային նշանակության որևէ կարևոր գործ անել, բնականաբար պիտի համագործակցության բանենք, եւ ոչ թե այդպես մեծ համազգային ընդգրկման համագործակցությամբ, այլ գրանցված կուսակցությունների մի զգալի մասի մասնակցությամբ, ու դրանից հետո այդ հարցը կրուցվեր։ Հիմա չեն ընթառաջում, ընթառաջ չեն գալիս, այդ իմ խնդիրը չէ, այդ կուսակցությունում ընդգրկված մարդիկ պիտի իրենց կուսակցապետերին ասեն, ես ինչ եք անում, մենք ուզում ենք Նիկոլի հրաժարականը, մի մարդ, որը կարողացել է հասնել կոմունիստական իշխանության հրաժարականին ամբողջ կայսրության տարածքում, այսօր ասում են, որ դա մի քանի օրվա խնդիր է, մենք եկեք մի հատ պատվիրակություն ուղարկեք, բանակցեք, տեսեք ինչ է, գուցե ճիշտ է։ Այնպես որ խնդրում եմ գործնական աշխատանքների չմասնակցելու առումով ինձ թերացող չհամարել։ Ես ասացի, որ Լեհաստանում էի, ասեմ, որ այդ վեհաժողովը կոչվում էր տնտեսական ֆորում, բայց ինչու էին ինձ հրավիրել, որովհետև այնտեղ եղած ժամանակ, նախորդ այդ վեհաժողովի ժամանակ, ես նախկին խորհրդարանի խոսնակի և այժմ նախարար Կուխչինսկու հետ քննարկել էի, ինձ համար շատ կարևոր հարց, բայց ինձ համար զարմանալի էր, որ Լեհաստանի իշխանավորներն են այսօր նաև այդ խնդրին անդրադառնում, այլախոհական շարժումների ներդրումը քաղաքակրթական զարգացումների մեջ, մասնավորապես կոմունիստական բռնապետության տապալման մեջ, և ինչ կարելի անել, որպեսզի նոր բռնապետություններ չձևավորվեն կամ կանխեն բռնապետությունների կայացման ճանապարհը։ Այդ թեմայով տնտեսական վեհաժողովում մի բաժին էր հատկացված, ի վերջում նաև երկրորդ հատկացրին, որտեղ ինձ առաջարկվեց ևս լինել գլխավոր բանախոսներից մեկը։ Ես այնտեղ ցավոք սրտի Հայաստանի մասին որևէ բան չունեի ասելու, ցավոք սրտի եմ ասում, որովհետև բոլոր այն մարդիկ, ովքեր հետարկված էին Հայաստանում, ինձնից ավելի ճիշտ էին բնութագրում մեր վիճակը, և զարմանք հայտնում, թե ինչքան կարելի է հանդուրժել այս իրավիճակը, որը թելադրված է բռնապետական Մոսկվայի կողմից։ Այսինքն, ես նոր ասելու բան չունեի, մնացյալը կնմանվեր բամբասանքների, բայց իհարկե այնտեղ եղավ անդրադարձ, որ Լեհաստանը, եթե կարողացավ ժամանակին ընդդիմանալ, նրան մյուս հարևանը, հակառակ կողմի հարևանը արդեն թշնամաբար տրամադրված չէր, և ես մեր իրավիճակը ներկայացրեցի այն տարբերակով, որ ինչպես 39 թվականին մի կողմից հիտլերյան գերմանիաններ, մյուս կողմից ստալինյան Ռուսաստանը, մենք այդպիսի մի վիճակում ենք գտնվում, և այդ դեպքում իրենք ասում են, իսկ ինչի դուք չեք կողմնորոշվում, այստեղ արդեն պիտի խոսել Սերժ Սարգսյանի թուլակամության մասին, վախկոտության մասին, Նիկոլ Փաշինյանի, Նիկոլ Փաշինյանի մասին խոսելն ընդհանրապես ավելորդ է, որովհետև Արևմուտքում ինքը փորձում է ներկայանալ որպես արևմտամետ, այնտեղ վաղուց հասկացել են ինչ լինելը, ինչ որ բաներ փորձում են անել, այստեղ ներքին կարգով մշտական կապի մեջ է, և շատ գործողություններ նաև համաձայնեցնում է։ Ուրեմն այդ մասին կարելի է երկար խոսել, առաջիկայում արդեն մեկ մի նոր մասնավորապես այդպիսի շեշտադրմամբ վեհաժողով տեղի կունենա, վեհաժողով կարելի է չխոչել, դա արդեն կլինի խորհրդաժողով, որին հիմնականում կմասնակցեն այլախոհներ, արդեն ընդունված է իմ առաջարկը, որովհետև Լեհաստանում գտնվելու ընթացքում օգնում է, գիտեք, երբ մակարդակը փոխում ես, ես մի նոր եզրահանգում կատարեցի, բացարձակ ժողովրդավարության գաղափարը, որ ես ներկայացնում եմ, որը պիտի լինի ժողովրդավարության ապագան, դա ոչ միայն ժողովրդավարության նոր մակարդակը, այլ նաև քաղաքակրթության ինքնապաշտպանության գլխավոր գործիքը։ Այսինքն, եթե բացարձակ ժողովրդավարությունը որպես ելակետային դրույթ ընդունած պետությունները, դա դարձնեն նաև համաշխարհային արժեք, ապա նրանք իրարից այսօրվա բռնապետական պետությունները, ժողովրդավարական պետություններից կտարբերվեն նրանով, որ նրանք ժողովրդական կամ ժողովրդավարական կոչվելով հանդերձ կամ իրենց այդպեսին համարելով հանդերձ, օրինակ ունեն ոչ թե գոնե 40% իրենց պետական համակարգը ժողովրդավարության մակարդակն է, այլ ունի 1, 2, 3, 5%
Նույնիսկ այդ մեկ տոկոսն էլ կարող է չունենալ։ Ու դա արդեն ցույց կտա, որ ոչ թե հենց այնպես ինչ-որ մարդ, մանավանդ հենց սկսնակ դեղնակատուցներն են, չէ՞ սիրում, այս ինչ պետությունը ժողովրդավարական է, բայց ես այդ նույն սկսնակներին խորհուրդ կտամ ծանոթանալ, թե ժողովրդավարությունը ինչերից է բաղկացած։ Նախ և առաջ ժողովրդավարությունը վերում է պետական կամ ինքնավարական համակարգին։ Եվ երբ այդ ինքնավարական համակարգը դու հասցնում ես կատարյալի, հիմնական սկզբունքը, որի մասին ես նաև այդ Լեհաստանում տեղ ունեցած վեհաժողովի ժամանակ շեշտեցի ու շատ ճիշտ ընկալվեց, այն է, որ քաղաքացիները իրավահավասար լինեն ոչ միայն ընտրության օրերին, այլ ընտրությունների միջև ընկած ժամանակահատվածում։ Կարող է մի քիչ անհասկանալի թվալ, բայց մյուս կողմից մի քիչ մտածում ենք ու հասկանում, ընտրության օրը ես ունեմ մեկ ձայն, երկրի նախագահն էլ ունի մեկ ձայն, այդ օրը մենք իրավահավասար ենք պետության կառավարման կառույցը ընտրելու կամ պետության կառավարմանը վերահսկող, դա ավելի կարևոր է, կառույց ընտրելու հարցում ներկայացուցիչական մարմնի։ Բայց ընտրություններից հետո պարզվում է, որ ես չնայած քվեարկել եմ, բայց ես պարլամենտում պիտի չլինեմ, որովհետև իմ թեգնածուն պարտվել է կամ քիչ ձայն է ստացել։ Համամասնականները մի քիչ էս հարցը լուծում են, համամասնական ընտրական համակարգերը, բայց ես գտել եմ մի բան, որը կարող է գործել և համամասնականի, և բազմամանդատ մեծամասնականի դեպքում, որը կոչվում է բացարձակ ժողովրդավարություն։ Հիմա Վարշավայում սկսվելու է նոյեմբեր ամսին և Բրյուսելում ավարտվելու, որովհետև այս անգամ հովանավորում է արդեն Եվրոպական Միությունը։ Ես այնտեղ առաջարկելու եմ բացարձակ ժողովրդավարության գաղափարը որպես քաղաքակրթության հենարան, պաշտպան և զարգացման կռվան, գլխավոր երաշխավոր։ Արդեն Լեհաստանից ինձ խնդրում են, որ ձևակերպում ես ուղարկեմ, եթե ես զգամ, որ դա լինելու է հերթական հանդիպում այլախոհների, պարզապես չեմ գնա, թեկուզ այդ մակարդակով, բայց զգում եմ, որ տրամադրվածությունը բարձր է, մարդիկ հասկանում են, որ մենք վերջին մոհիկաններն ենք այլախոհական շարժումների և բարեբախտաբար կա առողջ վերաբերմունքի տարբերություն Հայաստանի, որտեղ կարող էր, չէ՞, թշվառական Նիկոլը ասել, դու ինձ առաջին աջակցողներից մեկն էիր, ճիշտ է, հետո ինձ շատ խիստ բնութագրեցիր, բայց ի վերջո դու ես եղել ես առաջին աջակցողներից, ես քո մասին ասել եմ, որ դու ամենաչգնահատված գործիչն ես, հիմա գիտեմ, որ այդպիսի նախաձեռնություն ունես, մի հատ մասնագետների հետ քննարկեք, բայց չէ, ողորմելի ստորներ են, իրենց աթոռն է հետաքրքրում, հանկարծ Հայրիկյանը գոլ չխփի, ավելի լավ է պարտվենք, քան Հայրիկյանը գոլ խփի։ Սա ասել է մի կարկառուն հրաշական, երբ ազգային ժողովի հավաքականը խաղում էր Արարատ 73-ի հնամարտիկների, վետերանների հետ 90-ական թվականներին էր։ Միա գոլը ես խփեցի, մենք 8-ով 1 պարտվեցինք, բնականաբար այդպես էլ պիտի լիներ, բայց երբ երկրորդ գոլը կարող էի խփել, այդպեսի բան հնչեց։ Ուրեմն այդ հրաշական ոգին ապրում է նաև այսօր։ Մի տխուր բան ասեմ այնուամենայնիվ Լեհաստանի մասին։ Ես հրավիրված էի որպես բանախոս, որպես պանելիստ, ինչպես ասում են, և մեկի փոխարեն երկուսում դերակատարություն ունեցա։ Այնտեղ մի ադրբեջանցի ինձ մոտեցավ, և երբ ասացի, որ ուրախ եմ, որ ադրբեջանից էլ մարդ կա, ինքը ասեց, չէ, ադրբեջանից չեմ, Շվեյցարիայից եմ։ Ասի, թե չէ, ես տխրում եմ, որ Հայաստանից, Վրաստանից, Ադրբեջանից միայն ես եմ, այսինքն այդ տարածաշրջանից և մյուս հանրապետություններից մարդ չկա, որ գուցե ասեց, բայց չէ, հայեր էլ կան, ու պարզվեց Հայաստանից երկու հոգի եկել էին, ոչ որպես ինձպես բանախոս, որպես որպես ղեկավար կառույցի անդամ, բայց հետաքրական է, որ այդ մարդիկ ծրագրում կարող էին տեսնել, թե ես որ օրերին եմ մասնավորապես լինելու և գլխավորելու համաժողովի այդ մասը, վեհաժողովի այդ մասը, բայց ինձ այդպես էլ չտեսան։ Տխուր է, որ այդ խանդոտիկությունը, այդ նախանձիկությունը տարածվում է նաև իբրև թե անկախ, այն Սինանյան են ասում, մեկը դա էր, մեկն էլ իր օգնականը, նրանք այդպես էլ ինձ չտեսան, իսկ ես իրենց ինձ համար այդ հազարավոր մարդկանց մեջ փնտրել գտնել է դժվար էր, բայց ուրիշ երիտասարդներ, որ Լեհաստանում գործում են, նրանք մոտեցան, հետո ասացին, որ իսկապես տեսել են Հայաստանից գործողված այդ մարդկանց։ Այսքանը ընդհանուր գործնական մոտեցումների մասին, մի փոքր պատմական, որը մարդկանց կարող է հետաքրքրել, բայց հիմա ես ուզում եմ խոսել առաջիկա ինքնորոշման գաղափարի հետ կապված առաջիկա մի կարևոր իրադարձության մասին։ Մեկ շաբաթից Հայաստանում լրանում է հայ ժողովրդի առաջին ինքնորոշման օրը։ Գիտեք, մենք հազարամյակներով
մեր ղեկավարների ազնվականության թագավորների միջոցով ինքնորոշման գործողությունները արել ենք, բայց դա չի եղել ազգային ինքնորոշում։ Ազգային ինքնորոշման հասկացությունը անմիջականորեն կապված է քաղաքացու ինքնադրսևորման հետ, եւ երևի դրանով էլ կարևոր է։ Լսել եք, չէ՞, շատ հաճախ են ասում, այ երբ մեր ազնվականությունը ոչնչացրին, մեր մեջքը կոտրվեց։ Ու ճիշտ են ասում, այդպես էր։ Պատահական չի, որ արաբական խալիֆությունը այն ժամանակ 1500-ից ավելի, կարծեմ 8-րդ դարում հայ ազնվականների տարավ իրենց կենտրոն, եւ այնտեղ խալիֆը պարտադրում էր կամ ընդունել մահմեդականություն, կամ էլ տեղում սպանում էին։ Դա առաջին լուրջ հակազնվականական գործողություններ, իսկ հետո թաթարների ժամանակ, մոգուլ թաթարների ժամանակ դա հասավ իր բարձրագույն մակարդակին, եւ ազգային միակ կառույցը մնաց եկեղեցին, որովհետեւ ինչ որ ներքին վախ կար Աստծո հանդեպ, հետեւաբար ազնվականության մի մասն էլ այդ ձևով վերացավ։ Ուրեմն ճիշտ են բոլոր նրանք, ովքեր ասում են, որ մեր մոչքը կոտրվեց ազնվականության դասի վերացմամբ, որովհետեւ ազնվականությունը նաեւ զինվորական դասն էր։ Բայց այս բացարձակ ժողովրդավարության գաղափարի հիմքում ընկած է այն, որ ազնվականի մակարդակին ամենակարճ ժամանակում, ենթադրում եմ, որ ընդամենը 2-3 ընտրություններից հետո Հայաստանում ազնվականի կարգավիճակում կլինեն բոլոր քաղաքացիները, այսինքն այն բացը, որ մենք անցյալում ունեցել ենք ազնվականության վերացումով, բոլոր քաղաքացիները որոշակի պատասխանատվության տեր դառնալով կդառնան այդ ազնվականության բարոյական ժառանգության կրողները։ Ուրեմն սեպտեմբերի 21, սեպտեմբերի 21-ը պատահական չի ծնվել, երեկեցի մեջում տեղադրեցի մի լուսանկար, որտեղ Մովսես Գորգիսյանից բացի իմ այն 4 ընկերներն էին, ես էլ իրենց հետ, որ 1987 թվականին, երբ ամբողջ կոմունիստական բռնապետության մեջ ոչ մի քաղաքական այլընտրանքային կազմակերպություն չկար, լավագույն դեպքում ասենք Լեհաստանում Սոլիդարնոս շարժման, որը այնտեղ ռազմական դրություն էր հայտարարված, Չեխիայում Ուխտը 77 թվականի, եւ քաղաքացիական ֆորում կազմակերպությունները, որ գլխավորում էր իմ լավ ընկեր Վակլավ Հավելը, եւ տարբեր, ասենք, լրատվական փորձեր միայն, բայց հրապարակապ գործող կարույց չկար։ Հայաստանը ամբողջ կայսրության մեջ առաջինը ստեղծեց ժողովրդավարական, ազգային ժողովրդավարական, հակակայսերական ազգային ինքնորոշում միավորումը 1987 թվականին։ Միաժամանակ սկսեցինք լույս ընծայել անկախություն թերթը, երկուսն էլ, եւ ինքնորոշում գաղափարը, եւ անկախությունը հակակայսերական էին, եւ մենք օրինակ դարձանք բոլոր ազգերի համար, սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, մանավանդ 88 թվականին Հայաստան ժամանեցին տարբեր ազգերի, Ուկրաինայի, Վրաստանի, հետագայում իրենց ազգային հերոս դարձած գործիչները մեր հետ համագործակցելու եւ մեր փորձին առնչվելու համար։ Ուրեմն մինչ այդ Հայաստանում անկախության պայքարը կար, դե գոնե 68 թվականից 19 տարի ես էի դա գլխավորել, առաջի փուլում հանգամանքների բերումով էի դարձել, որտեղ մեր ղեկավարներին կալանավորեցին գործը շարունակող այ ես էի ԱՄԿ-ի երիտասարդական կառույցներով դեռևս 69 թվականին, եւ հետո արդեն 73 թվականին առաջին կալանքից վերադառնալուց հետո ես արդեն ընտրված ղեկավարն էի ազգային միացյալ կուսակցության, այդ պատճառով ես իրավունք ունեի, բարոյական իրավունք ունեի ընդհատակից ազգային միացյալ կուսակցությունը դուրս բերելու համար, բայց դա մենականել չէի կարող, պետք էր գոնե մի քանի հոգի ընկերներ։ Ցավոք սրտի մեր հին ընկերները դարձել էին շատ ավելի խելամիտ ճակերտավոր, զգուշավոր, եւ մտածում եմ, որ կարող են խոսել Արցախի մասին, հայկական հարցի մասին, բայց ոչ անկախության մասին։ Այդ պայմաններում պատկերացրեք ինչքան դժվար կլիներ իմ վիճակ, եթե 17 տարի բանտերում ու ակսորում անցկացնելուց հետո, 17.5 տարի Հայաստան վերադառնալիս չունենայի այն ընկերներին՝ Ռազմիկ Մարկոսյան, Սուսան Նավակյան, Մեխակ Գաբրելյան և Մովսես Գորգիսյան, որոնք համաձայնեցին ինձ հետ հրապարակավ ազդարարել, կային էլի մարդիկ, բայց նրանք հրապարակավ իրենց անձերի մասին ազդարարելու մասին զգուշանում էին։ Մենք հրապարակավ ազդարարեցինք և ստեղծեցինք ազգային ինքնորոշում միավորումը որոշակի ռազմավարական ծրագրով։ Հայ իրականության մեջ և մարդկության պատմության մեջ քիչ են դեպքեր, երբ բռնապետության պայմաններում ստեղծվում է կառույց, և ընդամենը 4 տարվա ընթացքում հասնում է իր ազդարարած նպատակի իրականացմանը։
են ժամանակ այդ գործերին չմասնակցած ողորմելիներ եւ KGB-ի շնիկներ այսօր ասում են դե սովետը ինքն իրեն փլվեց աշխարհում ինքն իրեն ոչինչ չի լինում ինքն իրեն փլվեց բայց մենք նախատեսել ենք հենց այդ հանրակրվեի ճանապարհը որը եւ հանգեցրեց սովետի փլմանը իհարկե մենք մեծ աջակցություն ստացանք ամբողջ աշխարից մյուս հանրապետությունները միացան մեզ հետո ինձ ընտրեցին արդեն Փարիզում ընտրեցին համակարգիչ կենտրոնի նախագահ բայց դեսեք 4 տարվա ընթացքում մենք ունեցել ենք շանցյալում կուսակցություն օրինակ կոմկուսը ի վերջո հայեր էին համաշխարհային հեղափոխություն էին երազում մի 25 տարի չարչարվելուց հետո ստոր ոչրագործ հեղափոխությունից հետո գործողություններով եւ հեղափոխությունը ինքն էլ միլիոնավոր մարդկանց սպանելով մեկ է ոչինչի չհասան իշխանության հասան միայն բայց չհասան իրենց հասած այդ բարձր նպատակին իրավ հավասարության, իբրև թե հավասարությանը, նշանակությունը, ռամկավարները, հնչակները Թուրքիայի տարածքում ինքնավարություն էին ուզում, շատ մոտ էին անկեղծ որ լինենք, 14 թվականին նույնիսկ արդեն հանձնաժողով էր ստեղծվել, Բելգիայից և Հոլանդիայից ներկայացուցիչներ եկան, հսկա Հայաստան էր, հայկական ինքնավարություն, բայց պատերազմը սկսվեց և դա էլ փոշիացավ. Հայ իրականության մեջ միակ դեպքն է, երբ որ ինչ-որ մարդիկ հավաքվում են անցյալի ժառանգությունը որդեգրելով անցյալի դրականը դարձնելով իրենց է բացասականը մերժելով, իրենց ազգին կարողանում են այսպեսի նվեր բերել։ Ի վերջո, եթե մենք միայն անկախության հռչակագրով անկախացած լինեինք, որ ընդամենը գործընթացի սկիզբ էր ազդարարում, բայց շատ կարևոր էր, ապա մենք շատ խախուտ վիճակում կլիներ մեր պետականությունն ու մեր անկախությունը։ Մանավանդ, որ գիտեք չէ, KGB-ի շնիկները հիմա արդեն ոչ միայն KGB-ի, այլ ուրիշ ծառայությունների շնիկները այսօր էլ որոճում են, այո, իբր Ռուսաստանի կազմում լավ վիճակում լինելու մասին։ Այսինքն մենք միջազգային իրավունքի ենթակա լինելուց պիտի նահանջ կատարենք, այստեղ ուզում են էլի մենք առաջինը լինենք, դե միջազգային իրավունքի ենթակա գոնե ինձ հայտնի չի պետ վերջին 100-ամյակում, որ լինի միջազգային իրավունքի ենթակա և հետո ինքը դիրքզի չի։ Եղել են միջազգային իրավունքի ենթականեր, որ տրոհվել են, բայց որ ինքը իր կարգավիճակից հրաժարվի, հիմա մեզ այդպեսի բանը առաջարկողներ էլ կան, բայց քանի որ ունեցել ենք անկախության հանրաքվեն, դա զորեղ պաշտպան է մեզ համար, բոլորիս համար։ Գալով սեպտեմբերի 21-ին, ես առաջ ասացի, չէ՞ որ, քիչ առաջ ասացի, որ իմ նկատմամբ հատուկ քաղաքացիություն է տարվում մեկուսացնելու։ Ինձ կարող են սեպտեմբերի 21-ի վերաբերյալ հրավիրել Ռուսաստան, Ուկրաինա, Լեհաստան, նույնիսկ Եվրոպական միության կենտրոն։ Ի դեպ, ես Բրյուսելում ելույթ եմ ունեցել դեռ 1988 թվականին, այնպես որ ոմանք, որ եթե երազում են այդ ճանապարհներով քայլել, այն ժամանակ, երբ Հայաստանը անկախ չէր, ես անկախության գաղափարը նաև Եվրոպական միությունում եմ մատուցել, ու ասեմ, այնքան էլ հեշտ չէր, որովհետև նրանք Գորբաչովով էին տարված, և ինձ խնդրում էին չանել որևէ բան, որ Գորբաչովին կխանգարի։ Ես ասում եմ, դուք կորցրեք ձեր առողջ բանականությունը, կոմունիստ Գորբաչովը ձեզ համար ավելի կարևոր է, քան պետություններում ժողովրդավարական շարժումները, հետո արդեն ամերիկյան կոնգրեսականները, սենատորները կոնգրեսի արձանագրություններում սեպտեմբեր գրանցված է ուղղակի, որ Պարույր Հայրիկյանը այս է ասում, սենատոր Հելմսը դիմում է Բուշին, որ մենք պիտի լսենք, մենք կամ պիտի լինենք ժողովրդավարական ուժերի հետ կամ եւ այլն։ Այս շեղումը մի փոքր կատարեցի նրա համար, որ նշեմ, սեպտեմբերի 21-ին ես լինելու եմ մեկուսացված, բայց դա իմ և իմ ընկերների անունները նշեցի, նրանց թվում էր նաև Մովսես Գորգիսյանը, ով դավադրաբար սպանվեց, և տեղի կունենան այդ միջոցառումները, ոչ մի երկչի ինչի, ստորագույն Հանրային Հեռուստատեսության ստորագույն ներկայիս ղեկավարը անուն ազգանունը չեմ հիշում, բայց կարող եմ նայել, ինձ հետ խոսելուց հետո, ընդունելով, որ գոնե երկերկոցով պետք է հնչեն 1988-ից 91 թվականները ժողովրդին ոգևորած և բացառիկ որակ ներկայացնող ԱՄԿ-ի երկերը, բայց քանի որ դրանց հեղինակը ես եմ, ոնց կլինի, Հայրիկյան համ գաղափար առաջարկի, համ բանաստեղծություն գրի, համ երկ, համ գիրք, համ էլ ժողովրդավարական շարժումների ներկայացում, ես չես, ես ինչի, այդ նախանձը իրենց սպանում է, ու ինձ փորձում են երբեմն պարտույթավորել, թե դուք քո մասին մի ասա, է դուք ասեք, իմ մասին չեք ասում, դուք ձեր ազգի ներդրումների մասին եք խոսում։ Ինչև է, սեպտեմբերի 21-ին, որպեսզի հայկական հաղթական ոգին ձեր բաժինը չդառնա, ինքնորոշման ոգին, նրանք պիտի էլի փորձեն մեկուսացնել։ Ես երբեմն վախենում եմ, որ կարող են նոյանտապանի հանդեպ էլ գործողություններ ձեռնարկել, որ ինքը այսպես
ինձ ներկայացնում է։ Մասնավոր հեռուստաընկերությունները, նաև Բաց TV-ն, Համլետ Ղուշյանը, նրանք նույնպես աշխատում են, երբեմն 168 ժամը, հրապարակը 24-ը, բայց դրանք այնպեսի ընկալելիություն չունեն, ինչպես հեռուստաընկերությունները, դրա համար ամեն ինչ պետք է անեն, որ այդ օրը դառնա Հայաստանի ոչ թե ինքնորոշման օր, հայ ժողովրդի ոչ թե ինքնորոշման օր, այլ անկախության օր։ Սա կրկնակի սրիկայություն է, նույնիսկ երրակի քառակի։ Երբ դու սեպտեմբերի 21-ը կոչում ես անկախության օր, դա Լևոն Տեր-Պետրոսյանի մեծագույն սրիկայությունն է, բարոյական, բարոյակարուսչական, մտավոր, մեծագույն սրիկայությունը։ Դու անեացնում ես 1918 թվականի մայիսի 28-ը, որը պաշտոնապես անկախության օր է ճանաչվել 19 թվականին և հանդիսավորությամբ նշվել է։ Այսինքն դու քո հայրերի դեմ ես կռվում, դա նշանակում է դու աստծո դեմ ես գնում, դու դատապարտված ես ոչնչացման։ Նա, ով սեպտեմբերի 21-ը կոչում է անկախության օր, նա դրանով միանգամից ոչ է ասում մայիսի 28-ի անկախության օր լինելուն, հայրերի դեմ է կռվում, հասկացեք, սա հենց այնպես բան չի, որ խոսում եմ ես տարիներ շարունակ։ Եվ այնպես է եղել, որ մի ժամանակ պարլամենտում ամբողջական համաձայնություն կար, բայց ոչ մեկ այդ նախաձեռնությունը մինչև վերջ չտարավ։ Արսենյան, Գուրգեն Արսենյան, նա նույնիսկ ինձ հետ եկավ, մշակեց նախագիծը, հիմա էլ պարլամենտական է, չէ՞, թող դնի այդ հարցը, եթե նաև քաղաքական գրագիտության տեր են բոլորը, պետք է հասկանան, որ սա հայ ժողովրդի ինքնորոշման օրն է։ Ինչու են, գիտեք, անունը փոխել, որտեղ ինքնորոշումից սարսափում են բոլոր աթոռակիրները, մտածում են թող այդ ինքնորոշումը չլինի, ոչ միայն կայսրները, այդ տեղական ողորմելիությունները, ասում են, եթե ինքնորոշում լինի, ուրեմն ազգը ինքը պիտի հաճախ որոշի։ Հիմա այսօր կհասնենք մի շատ կարևոր խնդրի, այսօրվա վարչապետ կոչված թափթփուկի կեցվածքին, ինքնորոշման գաղափարը դու չես կարող ունենալ, դա հիմնարար գաղափարն է, դա միակ սկզբունքն է, դա այն սկզբունքն է, որը այլ սկզբունքների կայացման հիմք հանդիսացավ։ Չեն այդ սկզբունքները ելակետ պիտի չունենան, սկզբունքը այն է, որ ինքն է վերջ, օրինակ տարածքային ամբողջականությունը սկզբունք չէ, դա պայմանավորվածություն է։ Միջազգային իրավունքից բարբաջող իդիոտները հաճախ հավասարության նշան են դնում, մեկը սկզբունք է, մյուսը պայմանավորվածություն, մեկը մի երևույթ է, որ երբեք չի կարող խախտվել, մյուսը 10 անգամ խախտվել է։ Ուրեմն մտքիս թերը չեմ կտրում, դուք էլ ուշադիր եղեք, սեպտեմբերի 21-ը մեր ժողովրդի ինքնորոշման օրն է, և եթե այդ ինքնորոշման օրը որպես այդ օրը նշվում է որպես մեր ժողովրդի կարևորագույն տոներից մեկը, այդ հարցում մենք ճիշտ ենք, որովհետև ինքնորոշումն է և սահմանադրության հնարավորություն ստեղծող երևույթը, և մյուս ամեն ինչը, նաև անկախության։ Բայց ունեցել ենք անկախության տոն, դա մայիսի 28-ն է, եթե ադրբեջանցիները, վրացիները նշում են իրենց անկախության հարյուրամյակը, հայերը նշում են իրենց 25-30-ամյակը, այս տարի 32-ամյակը, հասկանում եք, սա նաև քաղաքական, որակական, բացասական ներգործության գործիք է դառնում, օտարները, որ հետևում են Հայաստանի և Ադրբեջանի հակամարտության, նրանք պատմության մեջ չեն խորանալ, մի քիչ խորացեք այդ ձեր մեծամտությունից, այս որ տեղում նստած խոհանոցում սուրճ խմելուց բարբաջում եք, աշխարհի համար դա ոչինչ չարժի, աշխարհը այդպես մակերեսային նայում է, Ադրբեջան մի հատ, հա, անկախությունը 100 տարվա անկախություն է, Հայաստանը 30 տարվա, տեսես 30 տարվա նոր ստեղծված պետությունը ագրեսիա է կատարում 100 տարվա արդեն կայացած պետականություն ունեցող երկրի դեմ։ Սա մեծագույն հարված է, որ ասում է, որ սա միայն մեկ սխալ չէ, այլ մի քանի։ Ուրեմն երևույթները, երբ դու չես կոչում իրենց անունով, արդեն քո հայրերի կողմից ընդունված անունով, և երևույթներին տալիս ես քո կամայական գնահատականը, դու ոչ միայն քո ծնողների դեմ ես, այլ ճշմարտության դեմ, ճշմարտության դեմ ես, ուրեմն աստծու դեմ ես, ուրեմն պիտի պատժվես։ Հիմա մեր ես թշվառականը Արցախի վերաբերյալ վիճակը հոգեբանական իր ներգործությամբ ժամանակի ընթացքում դիվերջով իշխանական լծակ ունի, ամեն օր երևում է, հասցրեց նրան, որ ինքնորոշման մասին ընդհանրապես խոսք չկա այլևս, Արցախի ինքնորոշման իրավունքի, խոսում է արդեն, մի ժամանակ խոսում են, չէ՞, մշակութային ինքնավարություն,
Հիմա մենք խոսում են արցախցիների անվտանգության մասին։ Այսօր մի կտոր հաց ուտելուն է հասել գործը։ Բոլորը այս ապիկարի ջանքերով եղավ։ Երբ նա խոսեց Ադրբեջանի ամբողջականության ճանաչման մասին, դատապարտելի ոչինչ չկա։ Որոշ բթամիտներ այդպես կիսած, մեկ, այն գիտեք որ շախմատ խաղալիս միայն մեկ քայլ են հաշվում։ Այդ մակարդակի վրա ասում են, հա ինչ վատ է որ, իհարկե, վատ չէ։ Բայց դրան զուգահեռ պետք էր ասել, որ գոնե վերապահում արվեր, առանց խաթարելու Ադրբեջանի տարածքում որևէ մեկի ինքնորոշման իրավունքը, մարդու իրավունքները, ինքնորոշման իրավունքներն են մարդու իրավունքների հիմքում, մասնավորապես Արցախի ինքնորոշման իրավունքը։ Մենք, գիտեք ինչ, մենք բարոյական իրավունք էլ չունենք, ինչ է կատարում։ Սա այնպես է խոսում Արցախի մասին, կարծես Արցախը Հայաստանի մի մասն է, եւ ինքը ասում է, լավ, այս մասը արդեն ձերն է։ Արցախը ինքնորոշմամբ է տեր դարձել այն կարգավիճակին, որը նույնիսկ իր դաշնակից հովանավոր Արցախը Հայաստանը երբեք չարձանագրեց։ Ոչ Հայաստանի մաս ճանաչեցին, ոչ նրա անկախությունը ճանաչեցին, բայց ասում են, գիտեք, հերթով երեք ապիկարներ, Լևոն, Ռոբերտ, Սերժ, ոչ մի հետևողական քայլ չարեցին։ Մտածում էին, լավագույն դեպքում իմ ժամանակ մի քիչ լավ դիրքերում լինենք, հետո ինչ կլինի, կլինի։ Կամ մեծամտաբար, չէ, մենք այսքանն արեցինք, թող ուրիշներն էլ ավելին անեն։ Եթե դու այսքանն արեցիր, օրինակ, այն նախապատրաստեցիր քո բարոյական կործանումը, ինչպես կարող ես դու ապագայի վրա հույս դնել եւ հետագա սերունդներին ինչ որ հարցում ոչ թե մեղա դրել, այլ նրանց իբր թե ճիշտ ճանապարհ նախանշած լինել։ Այն, որ այսօրվա իշխանությունները հակասում են ընդհանրապես ինքնորոշման հասկացությանը, դա ցանկացած գրագետու մարդու համար հայտնի է։ Բայց ես զարմանում եմ, Նիկոլա Սատկացները, տեսեք, չեմ ասում Նիկոլի հետևորդները, Նիկոլա Սատկացները չեն ասում, մենք մեր ընտրությունների ժամանակ չենք խոսել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելուն զուգահեռ Ադրբեջանի կազմում համարել, առանց արցախցիների կարծիքի հաշվառելու, Արցախը համարել Ադրբեջանի կազմում։ Պիտի ասեմ, ինչի համար ես ձեզ կոչեցի Նիկոլա Սատկացներ, որովհետև եթե ես հարցը դուք չեք տալիս, նշանակում է բարոյապես մեռած եք, քանի որ բարոյականություն չեք ունեցել, հոգի չեք ունեցել, ոգի չեք ունեցել, ուրեմն սատկաց եք։ Ինչի՞ չեք ասում, Նիկոլ, դու վարչապետ ես դարձել որոշակի նախընտրական ծրագրով, քո նախընտրական ծրագրում եղել է այսպիսի դրույթ։ Ոչ, չի եղել։ Բա ո՞նց ես համարձակվում խոսել Արցախի վերացման մասին։ Չէ՞ որ դու շատ լավ գիտես, թե ինքան ես վախեցել տակը չիշիկ ես արել, որ նաև միջազգային ատյաններում չես հասցնում ներքնաշորերդ փոխել և ներկայանալ որպես մարդ։ Եվ արդեն եվրոպացիներին ես ուրախացնում, որ գիտեք այդ կոնֆլիկտը, այդ ինքնորոշում բան մոռացեք, տեսեք ես աղմախը եկել է հայ ժողովրդի անունից, դուք տվել եք իրեն այդ իրավունքը, որ հայ ժողովրդի անունից ասի, որ հայության մի մասը կարող է ոչնչացվել։ Գիտեք, ես այն գործիչներից չեմ, որ հայանքներով խոսեմ, բայց գիտեմ, հիմա դուք ինձ լսելիս ինքներդ բոլորդ ամենավատ խոսքերն եք ասում, որովհետև ձեր տեսադաշտը բացվում է։ Դուք դրա համար չեք եկել իշխանության։ Որոշ ապիկարներ, որ ասում են, դե Նիկոլը ձայն էր ստացել, Նիկոլը ձայն էր ստացել նրա համար, որ պիտի սատարեր Արցախի ինքնորոշման իրավունքը, 10 անգամ կարող եք դա կարդալ։ Հիմա ինչ է անում, դա է անում։ Ոչ, եթե հրաժարվում է իր ասածներից, ուրեմն պիտի հրաժարվի այն ինչից, այն ամենից, ինչին ինքը տիրացել է այդպիսի խոստումներով ներկայանալով։ Հազար ներողություն եմ խնդրում մեր մանավանդ քույրիկներից, որ ես մի երկու տգեղ խոսք ասացի, բայց գիտեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ, իդեպես շաբաթը տաղավարտոն է, մանավանդ այս օրերին չէր կարելի ասել, թող Տեր ինձների վատ բառեր չէր կարելի ասել, բայց դրա համար ներողություն եմ խնդրում։ Ուրեմն, երբ ինքը վրդովում էր, ասում էր իր ժերի ծնուններ, իր հոր ստեղծած մարդկանց, մարդկային կերպար, աստու կերպարանքով մարդկանց, ասում էր իր ժերի ծնուններ, այնպես որ հուսով եմ իմ ես վրդովմունքը դուք էլ հասկանում եք։ Տեսեք, բարեբախտաբար մեր երկրում ֆինանսական միջոցներ կան, երբ երկրի անվտանգությանը սպառնում են, երբ վտանգ է սպառնում քո ժողովրդին,
առաջին հերթին դու այդ միջոցները պետք է այդ նպատակներին ուղես։ Բայց ինչ կատարվեց։ Այսօր խոսում են հնարավոր, մոտակա հնարավոր պատերազմի մասին եւ ոչ մի գործողություն։ Դուք հասկանում եք աշխարհի որևէ ազգ, որևէ ղեկավար այսպեսի պահվածք չէր դրսևորի։ Գոնե այն ինչ որ ինքը խոստացել ու հայտարարել էր, հիշում եք, նախընտրական ծրագրում կար, չէ՞։ Ստեղծել պահեստազոր։ Պահեստազորը պիտի վաղուց ստեղծած լինեն իդիոտ Լևոնն ու իր իդիոտ Սպարապետը։ Պահեստազոր չեն ստեղծել։ Նրանք ստեղծել են երկրապահ խումբ։ Երկրապահը ո՞րն է։ Պահեստազորը կանոնավոր բանակից ավելի լավ պատրաստված, գործող բանակից ավելի լավ պատրաստված կառույց պիտի լինի, որտեղ ընդեղ ընդգրկվում են ծառայություն անցած բոլոր փորձառու մարտիկները։ Չեն արել նրանք։ Եկավ հասավ սրան, դե նրանք չեն էլ ազդարարել։ Սերժ Սարգսյանը միջնորդի միջոցով ինձ ասաց, որ գիտես, դա ծախսատար է, երբ ես նախագծեր էի ներկայացրել։ Հիմա տեսեք, սա պաշտոնապես վարչապետի որոշմամբ նախաձեռնեց պահեստազորի ստեղծումը։ Մարզպետներին կից ստեղծվեցին հատուկ պաշտոններ փոխմարզպետների, որպես պահեստազորի հրամանատարը, զգալով երկրին սպառնացող վտանգը։ Ընդամենը մի քանի ամիս անց դա փոխանցվեց զինկոմիսարիատներին, զրոյացնելով պահեստազորի գաղափարը, հետո երկրապահին։ Այսինքն մեզ վտանգ է սպառնում, իմ թոռներին, երեխաներին վտանգ է սպառնում, ձեր զավակներին, ձեր կանանց ու աղջիկներին վտանգ է սպառնում, վտանգ է սպառնում, անմիջական վտանգ։ Բայց ոչինչ չի արվում, դրա փոխարեն հարթան են կառուցում, ում արթան, այն մարդու կանգնացնում, հսկայական միջոցներ ծախսելով, այն մարդու, որը ասում էր, անկախականներին կախել է պետք, հետո ինչ որ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոքի կառավարության անդամ էր, այսինքն հիշում եք, արտոնաբերության նախարարության կոլեգիայի անդամ էր, եւ այլն, ու հետո հակադրվեց, փորձեց, հետո ինչ որ մտավ նոր քաղաքականություն, բայց մտավ որպես դավաճան, չէ՞։ 17 տարի Կոմկուսի եղած ղեկավարը ո՞նց կարող էր հետո այլ կուսակցության, Կոմկուսի ղեկավարը հետո այլ կուսակցություն է ստեղծում։ Հիմա դու պիտի ասեր, դրանից առաջ պիտի ասեր, չէ՞, բայց Դեմիրճյանով շատ չխորանանք, ուրեմն գիտեք, չէ՞, Դեմիրճյանի պատվանդանի, այդ արցանի պատվանդանի համար ծախսված է մի քանի անգամ ավելի շատ գումար, քան լավ, ինչևէ, քան պետք էր 100 հոգու կատարելապես պատրաստ պահեստազորային դարձնելու համար, կատարելապես։ Իսկ մեր օրերում նույնիսկ դա կարող է դեր կատարել։ Հիմիջայլոց, երբ ես տեսա այդ անհարգի ծախսերը, 100 հազարից ավելի, զարմաց, այն ինչ որ կարելի էր անել։ Ես շինարարությամբ շատ եմ զբաղվում, ինքս իմ ձեռքով կառուցել եմ շատ բաներ։ Կարելի էր կառուցել 3000, լավ, ամենաշատ 5000 դոլարով, կառուցված է 100 հազարից ավելի դոլարով։ Եվ այն մարդու համար, ով ասում էր, անկախականներին գնդակահարել է պետք, դա դարձել է ձեր ազգային հերոսը, որովհետև Ռոբերտ Քոչարյանը այդ սպանդից հետո պարլամենտում եղած վախեցավ, նույնիսկ Քոչինյանի նախաձեռնությամբ կառուցված մետրոպոլիտոնը կոչեց դրա անունով, այն մարդու անունով, հետո էլ ազգային հերոս առաջարկեց։ Հիմա տեսեք, վերադառնում եմ բուն նյութին, երբ որևէ մեկի ընտանիքին վտանգ է սպառնում, նա այդ ընտանիքի հայրը կարող է անհոգ ապրել, իհարկե ոչ, նա պիտի միջոցներ ձեռնարկի, իսկ այստեղ ոչինչ չկա, ու վաղը մեզ սպասվող փորձությունների առաջ մենք միայն մի ելք ունենք, հասկանալ, ով է այս ծանրությունների, այս դժվարությունների հիմնական մեղավորը։ Բայց նրանք, ովքեր որ հասկացել են, պիտի այդ մեծամտությունը թոթափեն ու հասկանան, որ ինչպես ես շատ բաներ չեմ հասկանում, ուրիշներին եմ հարցնում, իրենք էլ շատ բաներ չեն հասկանում, ինձ պիտի հարցնեն։ Կրկնում եմ, այս ապիկարին հեռացնելը երեք օրվա գործ է, եթե հայաստանյան ընդամենը մի քանի տասնյակ քաղաքական ուժեր իմիգան և իրավաքաղաքական ճանապարհով 500 հոգով կարելի անել 10 անգամ ավելին, քան 50,000 փողոց դուրս եկած անմեղ, բայց նվիրյալ քաղաքացիները, որովհետև եթե քաղաքացիների միջոցով պիտի արվի, ապա 50,000-ը քիչ է։ Ես դրա փորձ ունեմ սովետական միության դեմ, երբ ինձ վերջին անգամ կալանավորեցին, մենք ընդամենը մի քանի 100 հոգի էինք, ու կարող է 300-400 հոգի այիմական կար, բայց ինձ կալանավորեցին տարան բանդ, հետո տարան Մոսկվայի բանդ ԿԳԲ-ի, հետո արտաքսեցին Եթովպիա, որովհետև նրանք այստեղ ուժը, կռիվը իրավաքաղաքական էր, և իրավաքաղաքական կռվում
քանակը նշանակություն չունի։ Մենք մի քանի 100 հոգով, մի քանի 100 միլիոնի կարողացանք օգնել, որ ազատագրվեն։ Հիմա այստեղ էլ, եթե այսօրվա գրանցված կուսակցությունների մեջ կան առողջ բանականության առաջնորդող չծախված KGB-ի ոչ գործակալ ուժեր, թող գան միանան ազգային ինքնորոշում միավորմանը, ինչպես այսօր 10-ից ավելի քաղաքական ուժեր միացել են, բայց դա քիչ է։ Եվ մենք բարոյական քաղաքական լծակներով այս հարցերը շատ արագ կարգավորենք, որովհետև տեսնել այս ամենը եւ անտարբեր մնալ դա նշանակում է ինքդ էլ անտեսում ես քո ինքնորոշման իրավունքը։ Մենք պիտի որոշենք մեր ճակատագիրը, եւ երբ մեզ վտանգ է սպառնում, այդ վտանգը կանխելը պետք է համարենք առաջնային խնդիր։ Իսկ սրանք տեսեք ինչերով են զբաղված։ Գները գուցե ձեզ հոգնեցրի, քանի որ խոսեցի տաղավարտոնի մասին, ասեմ, որ այս ապիկարների ևս մի մեծ ստորություն։ Հանրապետականների օրոք Հայաստանում տաղավարտոներին հաջորդող երկու շաբթի օրերը ազդարարված էին ազատ օրեր, դրա փոխարեն մարդիկ աշխատում էին շաբաթ օրերին, այսինքն տնտեսությունը ոչ մի վնաս չէր կրում, բայց պետությունը օգնում էր քաղաքացիներին, մարդկանց կատարել հայկական միակ կառույցի, դարեր շարունակ գործած միակ կառույցի, հայ առաքելական եկեղեցու ավանդույթներով ծնողներին պատվելու գործը, այսինքն մեռելոցները լինում էին ամեն երկու շաբթի աշխատանքային օրերից ազատ։ Այս ապիկար բոլշևիկի ծնունդները, բոլշևիկյան տականքների տականք ծնունդները այդ կարգը փոխեցին, դրա անհրաժեշտությունը չկար, մարդիկ արդեն վարժվել էին, ոչ տնտեսությունն էր տուժում, ոչ էլ որևէ բարոյական վնաս կար դրանից, հայ մարդիկ արդեն գիտեին, այս օրը երկու շաբթի օրը մենք չենք գնում աշխատանքի, ազատված ենք պետականորեն, ավելի ճիշտ այդ օրը փոխարինված է շաբաթ օրով, որպեսզի մենք անկաշկանդ կարողանանք մեր ավանդական մեր ավանդույթները իրականություն դարձնել, որը հիմնականում ուղղված է նրան, որ պատվիր ծնողներին, որովհետև պիտի ծնողներից պատվես, որ երկար օրեր ապրես, այդպես ասված է աստվածաշնչում, այդպես ընդունում է այսօր 3 միլիարդից ավելի մարդ, եթե չասեմ ողջ մարդկությունը, բայց այստեղ եկան նոր քաղաքական լակոտներ ու որոշեցին իրենց կեղտով էլի պղծել մեր առողջ բանականությունը։ Ես բոլոր նրանց, ովքեր որ այս նախատոնական շաբաթում ընդունված կարգով պահք են պահում, ողջունում են, ովքեր ծոմ են պահում, առավել ևս ողջունում եմ, եւ մաղթում եմ, որ մեզ առաջիկա այս տոնը լինի մեզ հովանավոր մեր անհատական եւ ազգային բոլոր երազներում։ Թող Աստված մեզ պահապան լինի, տա մեզ բանականություն, տա իմաստություն, կհանդիպենք մեկ շաբաթից։